Բանաստեղծական ժողովածուի առաջնային խնդիրը դառնում է տարածքի որոնման փնտրտուքը։ Բոլոր բանաստեղծությունները մեկ առ մեկ գալիս են բացահայտելու, թե որն է այդ տարածքը։ Բայց հանկարծ ֆիզիկական տարածքը փոխում է իր ուղղվածությունն ու դառնում ներհոգեկան ոլորտ, այնտեղ նեղվածք է, որը կարմիր երիզներով կոշիկի պես սեղմում է հոգիդ ու դուրս գալու ելքել փնտրում։ Իր բոլոր բանաստեղծություններում Մարինեն լռության տարածություն է փնտրում։ Դա մեկ ծովն է անսահման հեռու, մեկ կանաչ դաշտերը, որոնք առօրյայի մեջ հայտնվելով խախտում են սահմանված աղմուկը։
Գրական դաշտում Մարինեի ստեղծած լեզուն ինքնատիպ է ու անչափ դիմագծային։ Ընթերցողները հաճախ են բողոքում այերի ու էսերի ներկայությունից։ Հաճախ մեկնաբանում, որ անկարող են կարդալ տողը, քանի դեռ գոնե մտովի չեն վերափոխել ան էի, էսը այտի։ Ամենօրյա կյանքը օգոստոսյան վերացարկված շոկն է, ասֆալտից վեր բարձրացող գոլությամբ ու սրճարանային անշարժությամբ, իսկ իրական կյանքը թվում է մնացել է այնտեղ, այն գարնան մեջ, այն կանաչ դաշտում, մանր ծաղիկների կողքին, որոնք կարծես աստծո ներկայության լուրվ կաներն են։